Գնաճը դոմինոյի էֆեկտով տարածվում է հեղուկ ու բնական գազից մինչև առաջին անհրաժեշտության պարագաներ։ Հայաստան Դաշինքի պատգամավոր Թադևոս Ավետիսյանի խոսքով, քանի որ Հայաստանը գազը ներկրում է ու շուկաներում կան թանկացումներ, հեղուկ գազին նոր գնաճ է լինելու։ Հեղուկ գազը, դրա այլ ընտրանքը բնական գազն է եւ բենզինը կամ դիզվառելիքը, այս շուկաներում դիզվառելիքի բենզինի ակնհայտ գնաճը, որը նպաստում է հեղուկ գազի գնաճին, եւ նաեւ դրան էլ գումարեք, որ առնվազն այսօր կա հայտ Գազպրոմի ներկայացրած, որ ԱԳԼՉԿ-ների համար, այսպես ժողովրդին հայտնի, այդ սեղմված գազի վաճառքի կետերի համար հեղուկ գազը առնվազն 8-8.5%-ով թանկանալու է ապրիլի 1-ից ըստ այդ հայտի։ Ես կարծում եմ, որ առնվազն այդքան կբարձրանա բնական գազի սակագինը ԱԳԼՉԿ-ների համար, որը ուղղակիորեն բերելու է առնվազն այդ չափ կամ ավել նաև վերջնական սպառողի համար սեղմված գազի թանկացման։ Ըստ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի խոստման, գազի գինը չի բարձրանա անապահովների համար։ Թադևոս Ավետիսյանն էլ նշում է, նույնիսկ եթե գազի համար ավելի շատ չվճարեն, միևնույն է, ավելի շատ են վճարելու այլ ապրանքների համար։ Եթե մանիպուլյացիաների դաշտից դուրս գանք, ի վերջո, նույնիսկ եթե անապահովի համար գազի սակագինը չի բարձրանում, եւ սա այսպես ողջունելի եւ չգիտեմ աննախադեպ քայլ չի, միևնույն է, այդ ծախսը կրում են նաեւ իրենք, որովհետև վերամշակող արդյունաբերություն եւ իհարկե այդտեղ մտնում են բազմաթիվ առաջին անհրաժեշտության ապրանքներ, որոնք մենք սպառում ենք եւ մեր հանրությունը սպառում է, եւ ցավոք սրտի, այո, ամենամեծ բեռը եւ ամենամեծ սոցիալական բացական հետևանքը կրելու են նորից այն ընտանիքները, որոնց առանց այն են աղքատ են ապրում եւ որոնց անապահովության նպաստը չի բարձրացել 2022 թվականին։ Լրագրողները ԿՊԱ-ական պատգամավոր Բաբկեն Թունյանին հիշեցրին, գազը ըստ իշխանության հայտարարությունների չպետք է թանկանար։ Եթե հայտարարվում է, որ չպետք է բարձրանա, հետո ինչ որ այլ հայտարարություն է հնչում, որ չէ, ամեն դեպքում պետք է բարձրանա, նշանակում է ելակետին տվյալները, որոնց հիման վրա կատարվել է վերելուցություն, փոփոխության են ենթարկվել եւ այս պահին օբյեկտիվ պահանջ այն է, որ պետք է գինը փոխվի։ Ապաշրջափակման ու Թուրքիայի հետ սահմանները բացելու եւ առևտուրանելու դեպքում էլ Թադևոս Ավետիսյանի խոսքով քայքայվելու է Հայաստանի առանց այդ էլ հյուծված տնտեսությունը։ Թուրք-ադրբեջանական կապիտալը ուղղակի փողախեղտ անելու Հայաստանի տնտեսությունը, նախ եւ առաջ մեր ներքին հնարավորությունը, տնտեսական համակարգը, այդ ֆունդ ձեր նշած անշարժ գույքը, այդ ֆում կոմերցիոն անշարժ գույքին տիրանալով, այդ ֆում հողը իր ողջ ընդերքով եւ այլն կոպեկներով տիրանալու են, ունեն այդ հնարավորությունը, ունեն այդ ցանկությունը, գիտեն ձևը, գիտեն տնտեսական ինտեգրացիայի ձևը։ Բաբկեն Թունյանն այստեղ խնդիր չի տեսնում, ԿՊԱ-ական պատգամավորը պնդում է, Սատանան այնքան սարսափելի չէ, որքան թվում է, երբ թուրքական կապիտալը հայտնվի, կմտածեն ինչ լրացուցիչ միջոցների դիմել։ Եթե օրինակ մենք գտնում ենք, որ հասարակության մեծամասնությունը մտավախություն ունի եւ չի ցանկանում, որ թուրքական ապրանքները տեղում հայկական կամ այլ ապրանքների շուկան գրավեն, այդ հասարակությունը պետք է պարզապես բոյկոտի թուրքական ծագման ապրանքները։ Եթե հասարակությունը գնում է այդ ապրանքները իմանալով, որ դրանք թուրքական են, նշանակում է հասարակության այդ մտավախությունը գերազանցված։ Թադևոս Ավետիսյանը հիշեցրեց, որ Հայաստանը միայն 2019-ին Թուրքիայից ներկրել է մոտ 265 միլիոն դոլարի ապրանք։ Բաբկեն Թունյանի խոսքով էլ Թուրքիան Հայաստանի top 5 առևտրային գործընկերներից մեկն է եղել։ Անիսողոյան, ժամ լրատվական։